օկուպացիան շարունակվում է, բառից բուն իմաստով Օհանավանքի շարունակվում է, այնտեղ էլ օկուպացրել են եւ թույլ չեն տալիս, որ հոգեւորականները մտնեն, արարողություններ տեղի ունենան։ Նույն բանը եղավ երեկ Մասիսում։ Գիտեք, որ բերել էին, ես քիչ առաջ էլ ասացի, որ ինքը Նիկոլը Սերժ Սարգսյանին էր ասում, դուք իրավիճակին չեք տիրապետում։ Հիմա Նիկոլին եմ այս խոսքերն ուղղել, որ ինքը իրավիճակին չի տիրապետում։ Այն սկզբում որ գնում էր, հիշում եք, Տիկին Զորաբյան, ինչ որ ՔՊԱ-ականներ էին գնում, իբր թե աջակիցներ, հիմա դա էլ չկա։ Միայն բերովի մարդիկ են, մարդիկ կոնկրետ ասում, երեկ ինձ վիրահատել են։ Եվ ասել են, որ աշխատող եմ, ինձ ասել եմ, պիտի գնաս, դες էլ առաջ անգամ սենց եկել եմ, պիտի գամ կանգնեմ, չգիտեմ, մեր մյուսն էլ ասում է, այս Վեդի Ալկոյի աշխատակիցներ ենք, պիտի բան գանք այստեղ, այսինքն ինքը մնացել է այն փողոցից բերած, սարերից իջած պարետների, իրավապահ ուժերի բանի հույսին, որ մի գլուխ փող ա տալիս։ Մեկ էլ էս բերովի մարդկանց, որ գա օկուպացնի, ուրիշ մարդ չունի ինքը։ Գիտեք, այնքան